Ինչ է մեդիտացիան, ինչի համար է պետք մեդիտացիան։ Մեդիտացիան այսօր դառնում է ավելի ու ավելի տարածված։ Նման պրակտիկան չի պահանջում հատուկ ուսուցում կամ հատուկ պայմաններ։ Մեդիտացիան սկզբից կարող է տևել ընդամենը 5-ից 10 րոպե, հետագայում պրակտիկան կարելի է երկարացնել մինչև 20-ից 40 րոպե։ Ինչի համար է պետք մեդիտացիան։ Առաջին հերթին, որպեսզի հոգ տանենք մեր նյարդային համակարգի մասին։ Այն օգնում է ուշադրությունը կենտրոնացնել ձեր ներսը, լսել ձեր մտքերը և ցանկությունները, ազատվել բացասական մտքերից և վերականգնել հոգևոր հանգիստը։ Եթե դուք զգում եք, որ տագնապ է առաջացել ձեր մոտ, դժվար է կենտրոնանալ աշխատանքի վրա, դուք երկար ժամանակ չեք կարող քնել, ձեր գլխում թափառող մտքերի պատճառով, կամ չեք նկատում, թե ինչպես են թռչում օրերը, մեդիտացիան կօգնի ձեզ դանդաղեցնել և կարգավորել մտքերը։ Դուք գիտեք, որ կանոնավոր մեդիտացիաները նվազեցնում են սրտանոթային հիվանդությունների զարգացման վտանգը, քանի որ այն օգնում է ազատվել սթրեսից։ Բազմաթիվ գիտական ուսումնասիրություններ հաստատում են մեդիտացիայի օգուտը ուղեղի, մարմնի, նյարդային համակարգի համար։ Անջատել բոլոր մտքերը գլխում։ Մեդիտացիայի կարևոր բաղադրիչն է կարողանալ անջատել գլխի բոլոր մտքերը։ Մենք անընդհատ ինչ-որ բանի մասին մտածում ենք, վերլուծում ենք, երազում ենք, նախատեսում ենք, հիշում ենք, վերլուծում ենք վիրավորանքները, անհանգստությունները, բարդությունները։ Մեդիտացիայի խնդիրն է հանգստացնել մարդուն։ Հետևաբար առաջին բանը, որին պետք է տիրապետեն մարդիկ, մտքերը անջատման պրակտիկան է։ Գրել դրա մասին շատ ավելի հեշտ է, քան անել։ Փակեք ձեր աչքերը և փորձեք ոչ մի բանի մասին չմտածել 2 րոպե։ Որոշ ժամանակ անց գլխում սկսում են հայտնվել հիշողություններ կամ այլ մտքեր։ Շնչառությունը մեդիտացիայի ընթացքում։ Սկսնակների համար շատ կարևոր է ճիշտ շնչառությունը։ Պարապմունքների ժամանակ շնչառությունը պետք է լինի հավասար և խորը, եթե պրակտիկայում այլ բան նախատեսված չէ։ Մեդիտացիայի ժամանակ փորձեք շնչել այլ կերպ։ Մարզվելու համար ձեռքը դրեք ձեր ստամոքսի վրա և սկսեք դանդաղ շնչել։ Զգացեք, թե ինչպես է կրծքավանդակը սկսում բարձրանալ, երբ թոքերը լցվում են օդով։ Զգացեք, թե ինչպես է ուռչեցվում որովայնը։ Երբ դուք առավելագույնս քանակությամբ օդով լցնում եք թոքերը, կամաց արտաշնչեք։ Նախքան պրակտիկաները կատարեք մի քանի դանդաղ և խորը շունչ և արտաշունչ։ Սա կօգնի ձեզ տրամադրվել։ Մեդիտացիայի ժամանակ դուք կարող եք հարմարեցնել շնչառության խորությունը և արագությունը։ Կարևոր է, որ այն տարբերվի ձեր սովորական ռիթմից։ Մեդիտացիան և առողջությունը։ Վերջին տասնամյակներում գիտնականները ուսումնասիրել են մեդիտացիայի ազդեցությունը մարդու առողջության վրա։ Նշվում է, որ կանոնավոր պրակտիկաները կարող են հանգեցնել արյան ճնշման որոշակի նվազմանը, անհանգստության մակարդակի նվազեցմանը, քնի բարելավմանը, կենտրոնացման բարձրացմանը։ Հատկապես օգտակար կարող է լինել պրակտիկան քնելուց առաջ։ Մշտական հուզումներն ու անհանգստությունները հանգեցնում են նրան, որ մարդը վատ է քնում և արթնանում է հոգնած և կոտրված։ Քնելուց առաջ 10-15 րոպեանոց պրակտիկան կօգնի անջատել ավելորդ մտքերը և հանգստացնել մկանները, ինչի շնորհիվ ավելի հեշտ կլինի քնել։ Քանի որ մեդիտացիայի համար ոչ մի հատուկ պատրաստվածություն չի պահանջվում,
յուրաքանչյուր մարդ կարող է փորձել անցկացնել մի քանի սեանս և գնահատել, թե արդյոք նման պրակտիկան հարմար է իրեն։ Սակայն մեդիտացիան թույլ կտա ոչ միայն դադարեցնել անհանգստությունը, այլև կմաքրի ձեր միտքը, կբարելավի հիշողությունն ու ուշադրությունը, կսովորեցնի կյանքին նայել ավելի գիտակցված և դրական հայացքով։ Մեդիտացիան ուշադրության կենտրոնացումն է։ Մեդիտացիան ուշադրության կենտրոնացումն է նպատակի, խնդիրների, գաղափարների վրա, ինչպես ներսում, այնպես էլ դրսում։ Այսինքն, սա ներքին ուշադրության երկար կենտրոնացումն է կոնկրետ պահի վրա, որը տեղեկատվություն կամ նյութ է։ Ինչ է ուշադրությունը։ Ֆոտոնը աշխարհի ամենափոքր մասնիկն է։ Այն ունի երկու հատկություններ՝ կամ ալիք է, կամ մասնիկ է։ Ֆոտոնը կարող է գոյություն ունենալ ինչպես ալիք և կարող է միաժամանակ լինել ամենուր, մինչև այն պահը, երբ կհայտնվի դիտորդի ուշադրությունը։ Հենց որ հայտնվում է դիտորդի ուշադրությունը, ապա ֆոտոնը այդ պահին վերափոխվում է մասնիկի և ձեռք է բերում մասնիկին բոլոր անհրաժեշտ հատկությունները։ Գոյություն ունեն էլեկտրամագնիսական դաշտեր, և երբ մենք նրանց գրգռում ենք մեր ուշադրությամբ, այսինքն տատանման համար կենսունակության ուժ ենք տալիս, նրանք սկսում են տատանվել որպես պատկերներ և դրսևորվում են որպես նյութական տարրեր։ Առանց մարդու ուշադրության ոչինչ գոյություն չունի։ Հետևաբար, մեր ուշադրությունը հզոր գործիք է։ Երբ հայտնվում է ուշադրությունը, ապա այդտեղ ամեն ինչ սկսում է նյութականացվել, աճել և նշանակություն ձեռք բերել։ Եվ որքան ավելի շատ ուշադրություն ենք դարձնում կոնկրետ օբյեկտներին կամ իրերին, այնքան նրանք ավելի ազդեցիկ են դառնում մեր կյանքի վրա։ Մեդիտացիան ուշադրության կառավարում է։ Եթե դուք սովորեք վերահսկել ուշադրությունը, ապա չեք ցրի ձեր կյանքի էներգիան, ցույց չեք տա բացասական զգացմունքները, որոնք շատ էներգիա են վերցնում։ Մի ծախսեք դրանք ավելորդ մտքերի և մտորումների վրա։ Անցնենք պրակտիկային։ Մենք սկսում ենք մեր պրակտիկան։ Առաջին հարցը, որ առաջանում է բոլորի մոտ, ովքեր երբևէ փորձել են մեդիտացիան, ինչ դիրքում է պետք դա անել։ Եվ դասական տեքստերը մեզ ասում են, որ պետք է անպայման մեդիտացիան անել հարթ մեջքով։ Իսկապես դա շատ կարևոր է, և մենք այժմ կփորձենք հասկանալ, թե ինչպես է պետք դա անել։ Այսպիսով, դասական դիրքը լոտոսի դիրքն է։ Ես հիմա չեմ առաջարկում այն, քանի որ մարդկանց շատ փոքր տոկոսը կարող է դա անել։ Բացի դա, այդ դիրքում սեղմվում են արյան անոթները։ Որ դիրքն է հարմար սկսնակների համար, դուք կարող եք օգտագործել բարձ։ Այս դեպքում ձեր մոտ շատ լավ կբացվեն ոտքերը։ Այս դիրքում ծնկները կլինեն բացարձակ անվտանգության դիրքում, և մեզ ավելի հեշտ և ավելի հաճելի կլինի ուղղել մեջքը։ Մեր խնդիրն է անել այնպես, որ մեր դիրքը լինի հարմար և մեջքը լինի ուղիղ։ Եթե կարծում եք, որ այս դիրքը հարմարավետ չէ ձեր համար, դուք կարող եք փոխել դիրքը։ Դուք պետք է կատարյալ հարմարավետ զգաք ձեզ։ Հակառակ դեպքում դուք չեք կարողանա կենտրոնանալ մեդիտացիայի վրա։ Դիրքերը կարող են լինել տարբեր։ Հիմա չենք խոսի տարբեր դիրքերի մասին։ Շատերի համար հարմարավետ կարող է լինել պարզապես նստած աթոռին կամ բազկաթոռի վրա, բայց գլխավորը մեջքը պետք է լինի ուղիղ։ Այսպիսով մենք ձեր հետ ընդունեցինք մեզ հարմար դիրքը։ Հետո մի քանի վայրկյան մենք փակում ենք մեր աչքերը և մտավոր անցնում ենք մեր ամբողջ մարմնով և պատասխանում ենք հետևյալ հարցին.
արդյոք հարմար են մեզ այս դիրքում։ Ձեզ պետք է հարմարավետ լինի և մեջքը պետք է լինի ուղիղ։ Մեդիտացիան սկսելուց մենք պետք է կենտրոնանանք մեդիտացիայի ինչ-որ օբյեկտի վրա։ Եվ ամենապարզ բանը, որի վրա մենք կարող ենք կենտրոնանալ ձեր հետ, դա մեր մարմնի զգացողություններն են կամ մեր շնչառությունն է։ Սա առավել պարզ մեդիտացիա է և խորհուրդ է տրվում սկսնակներին սկսել նրանից։ Ինչպես պետք է անեն մեդիտացիան սկսնակները։ Առաջինը պետք է նստել հարմար կամ պառկել։ Պրակտիկան կարելի է անել նույնիսկ կանգնած։ Երկրորդը ձեռքի և մատների դիրքը կախված է յուրաքանչյուր կոնկրետ մեդիտացիայից, սակայն առավել հաճախ կպցնում են մատնամատի և բութ մատի բարձիկները, ձեռքերը ծնկների վրա դնելով։ Երրորդը փակում ենք աչքերը։ Չորրորդը պարզապես շնչեք առանց փորձելու ինչ-որ կերպ կառավարել ձեր շնչառությունը։ Եվ հինգերորդը շունչը և արտաշունչը պետք է իրականացվի ինքն իրեն։ Եվ այսպես սկսենք պրակտիկ մեդիտացիա, որը կոչվում է սիրող բարություն կամ մետա մեդիտացիա։ Այս տվյալ մեդիտացիայի տեխնիկան, որը կոչվում է սիրող բարություն կամ մետա մեդիտացիա, նվիրել են մեզ ամենահին բուդդայիզմի դպրոցներից մեկը, որը կոչվում է առաջնորդների ուսուցում։ Մետա մեդիտացիան անհրաժեշտ է, որպեսզի սովորել կառավարել մեր զգացմունքներն ու մտքերը։ Սա հիանալի մեդիտատիվ պրակտիկա է ցանկացած մարդու համար, ով տառապում է դեպրեսիայով, զայրույթի բռնկումներով և բացասական մտքերով և հույզերով։ Եվ այսպես սկսում ենք մետա մեդիտացիան։ Նստեք հարմար և փակեք ձեր աչքերը։ Կարգավորեք ձեր շնչառությունը։ Պատկերացրեք կամ հիշեք մի բան, որը ձեր մեջ առաջացնում է կատարյալ անշահախնդիր սիրո զգացում, լի բարօրության զգացողությունով։ Դա պետք է լինի մի բան շատ պայծառ և դրական։ Ուղղեք այդ մտքերը և զգացողությունը անձամբ ձեզ։ Մտովի ասեք, թե ինչ եք ցանկանում ինքներդ ձեզ, կենտրոնանալով ձեր սեփական զգացմունքների վրա։ Դա արեք այնքան ժամանակ, քանի դեռ չեք սկսել լցվել ուրախության, բարության, երջանկության, գթության զգացումով։ Իսկ հիմա կենտրոնացեք ձեր շնչառության վրա։ Հիմա այս զգացողություններն ու մտքերը ուղղեք դեպի ձեր հարազատի, սիրելիի կողմը
որին դուք հաճույքով ցանկանում եք նույնը, ինչը ինքներդ եք ցանկանում ձեզ։ Մի որոշ ժամանակ կրկին կենտրոնացեք շնչառության վրա։ Ուղղեք մտքերի և զգացմունքների, բարության և գթության հոսքը դեպի այն մարդը, որին քեզոք եք վերաբերվում։ Կրկին կենտրոնացեք շնչառության վրա։ Ուղղեք բարության և գթության հոսքը դեպի այն մարդը, որին դուք վատ եք վերաբերվում, որը ձեզ դուր չի գալիս։ Կրկին կենտրոնացեք շնչառության վրա։ Շարունակեք առաջացնել բարություն և սեր, պարզապես ուղարկելով այդ հոսքերը շրջակա միջավայրին։ Զգացեք ձեզ որպես բարության, ուրախության և գթության կենտրոնացում, որը զուրկ է բարկացած մտքերից։ Եվ հիմա սերը ձեր սրտում, կամաց արթնացեք և բացեք ձեր աչքերը։ Մեդիտացիայի այս տեխնիկայի հիմնական խնդիրը այն է, որ սովորեք ստեղծել դրական զգացմունքներ, սեր, բարություն, գթություն, ազատվեք բացասական զգացմունքներից և մտքերից։ Բայց նույնիսկ եթե դուք չեք կարող զգալ սեր և այլ բարձր դրական զգացմունքներ, մի հուսահատվեք, փորձեք ևս մի քանի անգամ և ձեր մոտ ամեն ինչ կստացվի։